Սուրեն Մանուկյանը կյանքի ուսուցիչ հայոց պատմությունն է համարում։ Գոհ ու երջանիկ է, որ ապրում է ազատ անկախ երկրում և ունի սիրած աշխատանք։ Տխրում է մարդկանց միմյանց նկատմամբ անտարբերությունից և անարդարությունից։ Ծանր հոգեվիճակում հայտնվելիս քնում է առավոտյան արդեն և հոգեվիճակն է շտկվում և իրավիճակը։ Մեր երկրի առաջընթացը պատմաբանը կրթական ոլորտի զարգացմամբ է պայմանավորում։ Կյանքում ամենաշատը տպավորվել եմ 1990-ին, երբ տեսա, ինչպես էին արտասվում ծնողներս, երբ ընթերցվում էր Հայաստանի Հանրապետության անկախության մասին հռչակագիրը, ասում է Սուրեն Մանուկյանը։ Շողակաթ հեռուստաընկերության եթերում օր 6-րդն է, և մեր տաղավարում այսօր հյուրընկալել ենք Հայոց Ցեղասպանության Թանգարան Ինստիտուտի փոխտնօրեն Սուրեն Մանուկյանին։ Ողջույն ձեզ, պարոն Մանուկյան։ Դարձյալ ապրիլ 24, օրակարգում շարունակում է մնալ միջազգային ճանաչման, համընդհանուր ճանաչման հանրության կողմից հարցը, և հատկապես ցեղասպան պետության Թուրքիայի կողմից ճանաչման խնդիրը։ Եթե որևիցե մի հանցանք չի խոստովանվում և չի ճանաչվում, արդեն պոտենցիալ այդ նույն հանցանքը շարունակում է մնալ։ Մտավախություն այն ու ամենայնի մենք ունենք, որ Թուրքիան շարունակում է մնալ որպես ցեղասպան պետություն։ Այսինքն, եթե Թուրքիան ճանաչում է հայոց ցեղասպանության փաստը, որ տեղի ունեցել 20-րդ դարի սկզբին, գոնե ազգային անվտանգության տեսանկյունից մենք բավականաչափ թեթևանում ենք այդ բեռից։ Այդ ճանաչման գործընթացը և հայոց ցեղասպանության ընդունման, ընդունելու գործընթացը ինքը զուտ մեխանիկական երևույթ չի։ Սա ճանաչումը և զղջումը իր մեջ շատ լուրջ հոգեբանական պրոցեսներ են պարունակում և փոփոխություն, և այն օր, երբ որ Թուրքիան կճանաչի, կզղջա, ներողություն կխնդրի, մենք կարող ենք խոսենք այն մասին, որ Թուրքը փոխվել է, ինչ-որ բան տեղի ունեցել և ազգաստեղծման մեջ, ազգային գիտակցության մեջ, էթնոհոգեբանության մեջ ինչ-որ բան փոխվել է։ Եվ եթե մենք խոսում ենք 20-րդ դարի մասին, հայոց ցեղասպանությունից հետո եղավ Դերսիմի քրդերի ոչնչացման դեպքը, դրանց հետո եղավ հույների Կոստանդնուպոլիսին, այսպես կոչված ջարդերը, պոգրոմները, դրանց հետո եղավ Կիպրոս զորք մտցնելու և Կիպրոսում նույնպես հաշվի առ հույների նկատմամբ հաշվի առ դարձնել, այսինքն ամբողջ 20-րդ դարը միայն հայոց ցեղասպանության, որ իհարկե իր մասշտաբներով և իր հետևանքներով շատ ավելի անհամեմատել է մյուս դեպքերի հետ, բայց գործողությունների ձեռագիրն է նույնը, խնդիրները լուծել, խնդիրներ հարուցողին վերացնելու ճանապարհով։ Առաջին համաշխարհային պատերազմ, որի ամենամեծ զոհը դարձանք մենք, թեև մենք չենք սանձազերծել այդ պատերազմը։ Սառը պատերազմի շրջան, կամ երկրորդ համաշխարհային պատերազմ դրանից հետո, կամ այդ շրջանը Սովետական Միության, մեր հարգանքի կամ հիշելու իրավունքի ոտնահարում դարձյալ մենք չենք հեղինակները, և այսօր էլ նույն հայոց ցեղասպանության ճանաչման գործում միջազգային գործոնի կամ միջազգային հանրության տարբեր քաղաքական շահերի բախման հետևանքով դանդաղեցում կամ սառեցում։ Այսինքն երեք դեպքում էլ մենք աշխարհաքաղաքական խաղերի այսպես հորձանուտում ենք հայտնվել։ Մենք նաև մի բան պետք է հասկանանք ու գիտակցենք, որ հայոց ցեղասպանությունը դադարել է լինել այսօրվա միջազգային քաղաքականության մեր հայերիս խնդիրը։ Իրականում դուք ճիշտ ասացիք, այն աշխարհաքաղաքական շատ արդյունավետ, շատ զորեղ զենք և գործիք է, որը միշտ կօգտագործեն, միշտ կօգտագործեն անկախ մեր ուզելուց, չուզելուց, անկախ մեր հետ համաձայնեցնելուց կամ չհամաձայնեցնելուց, այն կօգտագործեն Թուրքիայի վրա ճնշում գործադրելու համար, այն կօգտագործեն այլ նպատակների համար, բայց այն միշտ օգտագործելու են։ Այստեղ ամենակարևոր խնդիրը Հայաստանի Հանրապետության որպես պետության ճիշտ կարողանալ օգտագործել այն հնարավորությունները, որը տալիս է, միջազգային քաղաքականությամբ հայոց ցեղասպանության օգտագործումը, թույլ չտալ, որպեսզի այն դառնա բացարձակ քաղաքական խաղերի և շարարկումների առարկա։ Սա է խնդիրը, և այն ժամանակ, երբ հայոց պետականությունը հայտարարեց, որ հայոց ցեղասպանությունը իր արտաքին քաղաքական գերակայություններից մեկն է, դա միայն չէր նշանակում, որ մենք պետք է զբաղվենք ցեղասպանության ճանաչումների շքերթով, դա նաև ինչ-որ տեղ նշանակում էր, որ մենք պետք է այս գործիք և գործոնը
vera caravarele, iev mer hamar vera askeli pahenk, vorovtev ayn karogh e mer mi or mer zerkis durs gal iev inch vor mi pulum noisk mer dem darnal. Iev ait arumov iarke hayt tsagaspanutsyan tsanashman gortsntata shat karevor e. Verch tarinerum irok voroshaki ka voroshaki dandagum, bayts dandagume obyektiv khntirner uni nayev ir het, vorovtev ես կարծում եմ, որ այն երկրները, որոնք պետք է ճանաչեին հայոց ցեղասպանությունը, այսպես թե այնպես բարեկամական հարաբերություններ ունենալով Հայաստանի հետ, սպյուռք ունեն համայնքներ ունենալով Հայաստանի հետ, նաև Հայաստանի հետ պատմական կապ ունենալու առումով արդեն ճանաչել են։ Եվ կա որևիցե երկիր, որ հայոց սփյուռքի կամ լոբիստական աշխատանքի արդյունքում չէ որ ճանաչելը։ Գիտեք, մի քիչ դժվարանում եմ այդպես ասեմ, բայց հիմնական որը պարզապես մարդու հիմնարար ազատությունների եւ իրավունքների, գիտեք, բոլոր երկրները հիմնականում հոց հայկական համայնքներ ունեցող երկրներ են եւ սա շատ դեպքում նաեւ հարգանքի արտահայտություն է իրենց համակարգացի հայերին, հա։ Կան իհարկե երկրներ, որոնք առաջնային ավելի շատ համարել են միգուցե Թուրքիայի հետ հարցեր լուծելու խնդիրը։ Ես օրինակ Ֆրանսիայի այս քրեականացման հարցը, հա, բարձրացնելը հայոց ցեղասպանության իհարկե շատ դեպքում կապ ուներ մեր հայ ազգությամբ հայ Ֆրանսիայի քաղաքացիներ, բայց մեծապես շատ ավելի մեծ չափով կապ ուներ Ֆրանսիայում բնակվող այն ֆրանսիացիների ձայները շահելուն կամ այն ֆրանսիացիների համակրանքը շահելու, որոնք ունեն ընդգծված հակաթուրքական դրամատուրգություն։ Եվ դրանք մեծ տոկոս շատ մեծ տոկոս են, ավելի մեծ տոկոս, անհամեմատ ավելի մեծ տոկոս, քան հայերը կամ հայկան համայնքի ազդեցությունը։ Շատ ենք սիրում մեր պատմությունը համեմատել հրեաների պատմության հետ։ Իհարկե նմանություններ շատ կան եւ կան ընդգծված տարբերություններ։ Նմանություններից մեկը, որ կուզեի հիշել, երկու ժողովուրդներն էլ պետականություն ձեռք բերեցին հենց ցեղասպանության ենթարկվելուց հետո։ Հրեաները կարողացան իրենց տնտեսական կապիտալը տարբեր երկրներում ձեռք բերած օգտագործելով քաղաքական կապիտալի հասնել։ Այսինքն կարողացան իրենց տնտեսական լծակները օգտագործել ճնշում գործադրելով տվյալ երկրների քաղաքականության վրա եւ հասան համընդհանուր ճանաչման։ Նույնիսկ բացառիկության մինչեւ հիմա միակ ճանաչված ցեղասպանությունն է միջազգային բոլորի կողմից։ Մենք այս ներուժը չունենք։ Հայաստանի պարագան հակառակներ, դիամետրալ հակառակեր, որովհետեւ եթե հրեաների պարագան պետությունը տրվեց, մեր պարագան մենք նվաճեցինք։ Նվաճեցինք, որովհետեւ շատ հստակ էր, որ Արևմտյան Հայաստանի դատարկումից եւ Արևմտյան Հայաստանի ոչնչացումից հետո հեշտ է Արևելյան Հայաստանին էր, որովհետեւ երբ 18 թվականին թուրքական զորքերը մտան նաեւ Արևմտյան Հայաստան, Արևելյան Հայաստան, մենք այսօր Արևելյան Հայաստանում ունենք վայրեր, որոնք կապ ունեն ցեղասպանական հիշողության հետ, որովհետեւ նույն գործողությունները կազմակերպվեցին նաեւ այստեղ Լորիոմ, Շիրակում, այսինքն այդ ամբողջ, եւ կան նաեւ գաղտնի հրամանները Քեմալից արձակված հետագայում 20 թվականի առաջ խաղացման ժամանակ Գազիմ Ղարաբեգիրին թուրքական բանակի հրամանատարին, որտեղ ուղղակի հստակ նշվում է, որ պետք է ոչնչացնել հայկական պետության գոյության հնարավորությունը եւ միջից հանել այդ ազգին, այսինքն 18 թվականի հանրապետությունը մենք միջի հիմա չենք գիտակցել նրա վսեմությունը եւ նրա վեհությունը, որովհետեւ դա մի ֆանտաստիկ երևույթ էր համաշխարհային պատմության մեջ, երբ որ իր բնակության 2/3-ը կորցրած ազգը, կորցնող ազգը, նույնիսկ ցեղասպանությունը չէ ավարտվել, հանկարծ իր մեջ ուժ է գտնում եւ վերականգնում է պետականություն հազարամյակներով, հարյուրամյակներով կորցրած։ Այսինքն մենք միջև հիմա չենք արժվարը առաջին հանրապետությունը, բայց առաջին հանրապետությունը նաեւ շատ կարեւոր կետ կարող է լինի մեր համար ցեղասպանական բարտույթից, ցեղասպանված լինելու բարտույթից կամ կոտորված լինելու բարտույթից ազատվելու համար։ Այսօր հրեական քարոշչա մեքենան ամբողջ աշխարհը ներկայացնում է, որ իրենց բանակը, ցահալը համալրված է մտավոր բարձր կարողություններով օժտված զինվորականությամբ, կանանցով եւ տղամարդկանցով, գեր ժամանակակից սպառազինությամբ եւ բարձր մարտական ոգով հայրենասիրական դաստիարակությամբ։ Այսինքն ներկայացվում է այսպես, որ այլևս այսօրվա հրյան
այն նսեմացվող հրյան չէ։ Եվ նույնիսկ սկզբունքներ ունեն, երկու կարևոր սկզբունք առանձնացնենք, որ այլևս պարտություն չպիտի ունենալ, եւ երկրորդ սկզբունքը այլևս երբեք, խոսքը հոլոգոստի կրկնման մասին է։ Եվ այս իմաստով մի տեսակ կարծեք թե բարդույթի հաղթարելն է զոհի կերպարի։ Արցախյան հերոսամարտում մենք էլ կարծեք թե հաղթարեցինք զոհի կերպարը։ Ապրիլ 24-ի հետ կապված մենք ինչ խնդիր ունենք։ Ունենք որևիցե մի հավելում անելու, ինչ-որ շտկում, ճշգրտում անելու, քաղաքականությունը ինչպիսին է հատկապես մեր հայոց ցեղասպանության թանգարանի։ Շատ կարևոր թեմա է հոգեբանական ապակինման թեման, որովհետև գիտեք, խորհրդային տարիներում մեր մեջ դրվեց մի ընկալում, հայոց ցեղասպանության ընկալում, այն ժամանակվանց եւ թույլատրվեց խոսել դրա մասին, եւ այդ ընկալումը միակողմանի եւ ընդամենը նահատակված ազգի, հա, նահատակված ժողովրդի ընկալում էր, բայց մենք միշտ անտեսեցինք եւ շեշտադրում չարեցինք եւ միշտ ուշադրություն չդարձրեցինք ու կարեւորություն չտվեցինք մեր ինքնապաշտպանական կռիվներին, օրինակ մեր հերոսությանը եւ մեր խիզախությանը, եւ այնուամենայնիվ նաեւ ի վերջո այն կարեւորագույն խնդրի, որ մենք վերապրեցինք, կարելի է համարել, որ հայոց ցեղասպանության պարագայում իհարկե հսկայական զոհերի գնով, բայց մենք հաղթանակած դուրս եկանք։ Մեր թանգարանը մի ծրագիր է նախաձեռնել, որը կոչվում է ցեղասպանական կրթություն, genocide education, շատ երկրներում դա ընդունված ձև է, հիմնականում հոլոկոստի օրինակով է դա արվում, որը փորձում է ապակինել մարդկանց վրայից հանել բարդույթը, սպանված լինելու, ցեղասպանված լինելու բարդույթը, եւ գտնել այն լուսավոր, այն կարևոր կետերը, որով կարելի է ոչ միայն ողբալ որոնչուրջ, այլ որոնցով կարելի է հպարտանալ։ Մեր պատմության օրինակում դա ինքնապաշտպանության դրվագներն են։ Ես մի դրվագ բերեմ, որ շատ հետաքրքիր է, որտեղ այսօր մենք շատ ենք հիշում հոլոկոստի հետ կապը։ Վարշավյան գետոյում, երբ շրջապատված էին հրեաները եւ կոտորվելու վտանգ եւ փորձում էին պաշտպանվել, հա, նացիստական զորքերի առաջխաղացումից, ամենապոպուլյար, ամենակարևոր գիրքը դա Մուսալերան 40-օրն էր։ Մուսալերան 40-օրը բազմացնում եւ տարածում էին որպես պաշտպանություն կազմակերպելու, կարելի ասել, ձեռքի գիրք։ Եվ դա շատ կարևոր դրվակ է, որը մենք չենք հիշատակում, բայց հրեաները միշտ դրա մասին հիշում են, եւ Ֆրանց Վերֆելը ինքը որպես մարդ, որ հասկացավ այդ կարևորությունը եւ շեշտեց դա իր գրքում, նաեւ շատ պաշտել է անձնավորություն հենց իրական շրջանակներում։ Հայոց ցեղասպանությունը նաեւ ունիկալ է մյուս ցեղասպանությունների շարքում, որովհետեւ հայոց ցեղասպանության հետևանքները դա հայրենիքի կորուստն էր, հողի կորուստ էր։ Ոչ հրեաները, ոչ կամբոջացիները, ոչ ռուանդացիները, ոչ ոք չունեցավ հողի կորուստ, ոչ ոք չունեցավ հայրենազրկում հողի կորուստ, մարդու կորուստ, մշակույթի կորուստ։ Իհարկե, որովհետև ի վերջո ցեղասպանությունը դա միայն շատ մարդկանց սպանություն չի, դա քաղաքակրթության ոչնչացում է, դա հայոց ցեղասպանությունը դա արևմտահայկական, արևմտյան Հայաստանի հայկական քաղաքակրթության անկում է։ Հայոց ցեղասպանության 80-ամյա տարելիցի առիթով, կապակցությամբ կառուցվեց եւ բացվեց հայոց ցեղասպանության թանգարան, ինստիտուտը։ Հոգելույս Գարեգին առաջինի խոսքն եմ ուզում հիշել, որ թանգարանը բնորոշեց մեկ այլ բառով, ասեց՝ սա վկայարան է։ Ճշգրիտ եզրույթը ներկայացնելու համար սա վկայարան է, որտեղ սա մի տեղ է, որտեղ վկաները խոսում են, իրադարձության վկաները պատմում են, ինչպիսի նոր համալրումներ կան եւ ինչպիսի նոր ծրագրեր է իրականացնում ավելացնելու, շատացնելու այդ վկայությունների թիվը։ Ուրեմն նախ ասեմ, որ ուրախալի լուր կա թանգարանի բարեկամների համար, այդ մարդկանց համար, ովքեր թանգարանը գնահատում են, թանգարանի հետ կապ ունեն։ Հայաստանի Հանրապետության կառավարության որոշմամբ թանգարանի տարածքները, ցուցադրական տարածքները կրկնապատկվելու են, նշենք, ընդլայնվելու, եւ ցուցադրական տարածքները, այն ինչ որ մենք ունենք, երկու անգամ ավելի շատ կլինի։ Ինչու մենք նաեւ գնացինք սրան, որովհետեւ
այն նյութը, որ կուտակվել է վերջի 5 տարվա մեջ, մեզ թույլ է տալիս որակապես նոր լրիվ նոր ցուցադրություն ունենալ և լրիվ նոր մեթոդներով և նոր ձևերով այդ ամեն ինչը կազմակերպել, որովհետև դուք ճիշտ ասացիք 80-ամյակի կապակցությամբ ածվեց 95 թվականին, այսինքն արդեն 15 տարի անցել է և հավատացեք 15 տարվա ընթացքում թանգարանային գործը իրոք շատ առաջ է շարժվել և մենք ընդհանրապես այդ ցեղասպանության պարագայում մի քիչ հեշտ է, որովհետև ինքը կատարված է այնքան սարսափելի և այնքան ազդեցիկ, որ լրացուցիչ հնարքների գնալ, որպեսզի ներկայացվող նյութը ավելի ազդեցիկ դարձնել, պետք չի, բայց այնուամենայնիվ թանգարանային գործի փոփոխությունների հետ համընթաց մենք պատրաստվում ենք ամբողջությամբ փոխել նաև ցուցադրությունը, մինչև 2015 թվականը ես կարծում եմ, որ մեր ինստիտուտի ուժերով դա կարվի և 2019-ին մենք ունենք ավելի մեծ, ավելի ընդարձակ և ժամանակակից տեխնոլոգիաների վերջին խոսքով համալրված թանգարան։ Ֆրանսիական գրականության դրվագներից մի պատառիկ կա, աղջիկը նահատակ, որ շիրմի առջև կանգնած, արտասանում է հետևյալ բառերը. Հայր, ավազի վրա թափված քո արյունը գցում է իմ պարտականությունների ճանապարհը։ Մեր նահատակների արյունը մեզ վրա ինչպիսի պարտականություն են դնում։ Պարուր Սևակի խոսքն եմ ուզում հիշել, ողբամ մեռելոց կոչեմ ապրողած, այն ու ամեն այնիվ երկու կողմ ունի։ Այո, 24-ին, ապրիլ 24-ին մենք գնում ենք Ծիծեռնակաբերդ, մի կողմում կա սքի հիշողությունը, բայց մյուս կողմում կա պատգամ կա։ Որն է ապրիլ 24-ի և մեր զոհերի պատգամը մեզ այսօրվա ապրողներիս։ Ես կարծում եմ, որ սա շատ կարևոր հարց է և ես միշտ իմ ուսանողներին եմ դա ասում, ես ասում եմ, որ սա պատասխանատվությունն է։ Դուք միշտ ձեր վրա պետք է զգաք պատասխանատվություն, դուք պետք է հասկանաք, որ դուք ոչ միայն պարտավոր եք իրականացնել ձեր երազանքները, ձեր նպատակները, այն ինչ որ նպատակ եք դրել կյանքում, այլ նաև ինչ որ չափով կատարեք այն մարդկանց, այն ձեր հասակակիցների նպատակները և երազանքները, որոնք չիրականացան, որովհետև այդ 1.5 միլիոնը դա մենք շատ դեպքերում ուղղակի թիվն ենք ասում 1.5 միլիոն, բայց 1.5-ը ամեն 1.5-ի մեջ ամեն յուրականչուրը մի տիեզերք էր, յուրականչուրը մի մարդ էր, յուրականչուրը մի աշխարհ էր և այդ աշխարհը ընդհատվեց, ամեն մարդու սպանություն դա աշխարհի կործանում էր և այսօրվա պատասխանատվությունը, որը ես միշտ փորձում եմ երիտասարդների դպրոցական հետ հանդիպելով միշտ դա դրեմ, որ դա ձեզ տալիս է պարտավորություն, պատասխանատվություն լինել ավելի բարի միմյանց նկատմամբ, լինել ավելի համախմբված, լինել ավելի միասնական և ի վերջո ավելի հայրենասեր, որովհետև դուք միայն այդ ճանապարհով կարող եք հարգեք անձավորացնել հիշատակը և 1.5 միլիոն մարդու հիշատակը, որոնք ի վերջո նահատակվեցին հույս ունենալով, որ իրենցից հետո մնալու են հայեր, որոնք շարունակելու են։ Ի վերջո, որևիցե մի հայ, որ լույս աշխարհ է գալիս, պատմության այս բեռը իր շալակին ունի։ Եվ առավել ևս մեր ջանքերը, մեր այն շնորները, տաղանդները, որ Աստված մեզ շնորել է, ավելիով պիտի այսօր շահագործենք, ավելիով պիտի գործի մեջ տնենք, իշենացու մեր հայրենիքի, մեր ժողովրդի, մեր ազգային արժեքների, կարծիքներ կան նաև պատմաբանների կողմից, որ հայոց ցեղասպանությունը ֆիզիկական իմաստով հնարավոր դարձավ իրականացնել արտագաղթի հետևանքով նաև։ Մինչև ցեղասպանության իրականացումը ստեղծվել էին սոցիալ-տնտեսական, նաև բարոյոգեբանական դժվարին վիճակներ, ստեղծված էր մի այդպիսի կացություն, որ հատկապես հայ երիտասարդը լքում էր իր հայրենի օջախը, հայրենի շենը և գնում էր այլ վայրում ապրելու, ստեղծագործելու և ֆիզիկապես գոնե հնարավոր դարձավ այն ժամանակ, երբ որ արդեն այդ շրջանում հայերը բացարձակ մեծամասնություն չէին։ Նույն քաղաքականությունը այսօր մենք տեսնում ենք մեր երկրում։ Անկախացումից հետո արտագաղթի հոսքը չի դադարում։ Մեկ-մեկ կատակով ասում ենք, դե մարդկության երկրորդ ծնունդ այս տարածքից է տեղի ունեցել, Նոյի տապանը կանգնեց Արարատի գագաթին, տապանից այս տարածքը մարդ մատակարարեց,
Եվ շարունակվում է այդ սովորությունը։ Ավանդույթ է դարձել։ Այս տարածքը մարդ է ման, դաժան կատակ է, իհարկե։ Եվ շարունակում ենք մենք արտագաղթը այն դեպքում, երբ որ ունենք Արցախի վերաբնակեցման խնդիրը։ Մտահոգիչ չէ։ Շատ մտահոգիչ է եւ իրականում ես կարծում եմ, որ մեր քաղաքական այրերի համար, մեր նախընտրական այս շրջանում, հա, ես փորձում եմ դա հասկանալ, ես ինձ թվում էր, որ դա առաջի խնդիրը պետք է լինի, որի շուրջ պետք է խոսեն բոլորը։ Հարյուրամյակին ընդառաջ։ Բոլոր կուսակցությունները, բոլոր քաղաքական գործիչները, որովհետեւ իրականում, եթե նույնիսկ ոչ մի հայ չսպանվեր այդ տարածքում, եւ ուղղակի բոլորին այդտեղից հանեին եւ տեղափոխեն այլ տարածք ապրելու, դա նույնպես կլներ ցեղասպանություն, որովհետև այդ մարտիկ կտրվում են իրենց արմատներից, այդ մարտիկ կտրվում են իրենց մշակույթից, եւ այն մարտը, որ այսօր լքում է Հայաստանը, նա պոտենցիալ ցեղասպանություն, նա զոհ է այդ նույն երևույթի, այսինքն նա կտրվում է իր արմատներից, նա կտրվում է իր մշակույթից եւ միջավայրից, որտեղ նա գոյատևել է եւ ի վերջո 5000 տարվա քաղաքակրթության արգասիկ է եւ հետեւանք, որովհետեւ մարտը, որը գնում է ընդադրենք, չգիտեմ, Ֆրանսիայում կամ Գերմանիայում ապրելու, նա այդ տարածքի հետ, Գերմանիայի հետ ոչ մի կապ, ոչ մի արմատ չունի։ Եվ դրա համար ցուլումը կամ, չգիտեմ, հայությունից հեռանալը շատ հեշտ խնդիր է եւ ի վերջո, եթե այդ մարդը ֆիզիկապես չի ոչնչանում, նա ոչնչանում է որպես հայ մարդ, նա ոչնչանում է որպես հայ։ Եվ այս առումով ես կարծում եմ, որ իրոք արտագաղթը ամենալուրջ եւ ամենամտահոգիչ խնդիրն է այսօրվա Հայաստանում, նույն Արցախի հերոսամարտ եւ Արցախի ազատագրումը եւ միացումը Հայաստանին, հա, ինչպես ուզում ենք անվանենք, ի վերջո ինձ թվում է, որ պետք է խթան դառնա հակառակը նույնիսկ վերադարձի համար, հա։ Իսրայելը ինչ քաղաքականություն իրականացրեց եւ իրականացնում է, դա շատ նորմալ, շատ ճիշտ քաղաքականություն է, որովհետեւ շատ ցավալի բանն ենք ասում իհարկե, բայց պետք է ընդունենք, որ մի 50 տարի հետո, 50, թող լինի 70 տարի հետո, Հայկան Սպյուռք այլևս գոյություն չի ունենա։ Այդ ընթացքում ինչքան մենք կարողացանք համոզել, ինչքան մենք կարողացանք պայմաններ ստեղծել, ինչքան կարողացանք բերենք Հայաստան, դրանք փրկված են։ Ինչքանը մնացին, դա կորցված այսօր ըստիս օրակարգային հրատապ խնդիր է ներգաղթի կազմակերպումը, պայմանների ապահովումը եւ ներսի բնակցության եւ դրսի եւ կոչը եւ շատերը կարծականքին եւ կգան։ Գիտեք, որ ասում ենք պայմաններ, համաձայն եմ ձեր հետ, բայց միշտ չգիտես ինչ կարող են այդ պայմանը որպես ֆիզիկական կամ ֆինանսական։ Ես բոլորովին առաջին հերթին արդարության վերականգնման խնդիրն եմ։ Համաձայն եմ, ընդամենը հոգեբանական մտնոլորտի փոփոխություն ու վերջ։ Ես գիտեմ, որ մարտիկ պատրաստ կլինեն գալ, փողեն ծախսել, իրաց միջոցներն են ներդնեն, այսինքն իրենք չեն սպասում օգնություն ֆինանսական կամ ինչ-որ բան, իրենք չեն սպասում հատուկ վերաբերմունք իրենց, շատերը դեմ խոսել, նա թյուրք արտիկը կամ 1-2 սպյուրկայի հետ երևի նման անհաջող դեպք է եղել, մեր մոտ այդ կարծիքն է ստեղծել, թե իրենք ինչ-որ ավել բան են ուզում, չէ, իրականում իրենք ուզում են ընդամենը արդարություն եւ այս տարածքում իրենց հավասար ապրելու իրավունք։ Ինչ ենք մենք կարծում, որ այն երկրները, որոնցից իրենք գալիս են, շատ ավելի արդար են, շատ ավելի ազատ են, կան շատ ավելի դեմոկրատական են։ Ես կարծում եմ, որ Իրանից, Լիբանանից, Սիրիայից, չգիտեմ, Իրաքից եկած մեր հայրենակիցը մեր երկրում իրեն շատ ավելի ազատ, շատ ավելի հանգիստ կարող է զգալ, որովհետև այդ նույն երկրներում ոչ ժողովրդավարությունը, ոչ մարդու իրավունքները ավելի բարձր դրված չեն, բայց ոչ խտրականության ենթարկված նույն հայրենակցի կողմից։ Ուղղակի Եվ դա երբի լավ է, բայց նաև պատկերացնում են, լավ է, ինչ որ ես ասել եմ, այսինքն ոչ թե խտրականությունը, այդ մարտիկ ունեն Հայաստանի իդեալականացված պատկերացում։ Իրենք կարծում են, որ իրենք գալիս են դրախտ եւ առաջին իսկ կծու խոսքը, առաջին իսկ չհասկացողությունը, առաջին իսկ վիրավորանքը իրենց կարող է ստիպի, որ ենք հավաքվեն եւ գնան, որովհետեւ իրենց պատկերացնում են Հայաստանը միշտ իդեալական այն երկինն է, դրախտային երկինն է, որ նրանք գալիս են։ Իրենք պատրաստ են այդ նվաստացումը տանել Ռուսաստանում, Իրանում, Ֆրանսիայում, բայց ոչ հայրենիքում։ Եվ դա կարևոր է եւ ինչ որտեղ երևի ճիշտ է, որովհետեւ այնուամենայնիվ սա մեր երկիրն է եւ մենք մեր երկրում պետք է մեզ ճիշտ սկանք եւ հանգիստ։ Տարիներ առաջ թուրքական կառավարությունը վերականգնեց Աղթամարի Սուրբ Խաչ եկեղեցին։ Վերջերս
վերականգնվեց նաև Դիարբեքիրի Սուրբ Կիրակոս եկեղեցին, որտեղ առաջին անգամ բավական երկար ընդմիջումից հետո հնչեց սատկական պատարակ, մկրտություն տեղի ունեցավ։ Սա թուրքական քաղաքականության մեջ փոփոխություն է, թե պարզապես հաճես Եվրոպայի արևմուտքի միջազգային հանրության դարձյալ խափելու ձև է։ Շատ խորամանկ ձև է միջազգային մեդիա դաշտում ապահովել օրինակներ, որոնք հետագայում կարող են օգտագործվել այլ նպատակների համար, որովհետև Ախտամարի Սուրբ Խաչ կամ Դիարբեքիրի եկեղեցու կողքին կան հազարավոր եկեղեցիներ, որոնք չեն վերանորոգվել եւ հակառակը այսօր էլ այսօր իսկ ոչնչացվում են գնալով, բայց ունենալով այդ երկու օրինակը միշտ կարելի է օգտագործել այդ երկու օրինակը միջազգային ացաններում, այլ երկրների հետ հարաբերություններում եւ դա ցույց տալ որպես Թուրքիայի փոխվելու կամ Թուրքիայի քայլերի դեպի հայերի, հա, քայլերի ձև, բայց նաեւ եւս մի բան կա, որը մենք չեսնի ուշադրություն չենք դարձնում, բայց կարևոր է, դա ընդամենը շատ դեպքերում բիզնես նախագիծ են արևելյան շրջանները Թուրքիայի, արևմտյան Հայաստանի տարածքը այդքան էլ գրավիչ չի տուրիստական խմբերի համար, այն այդքան է գրավիչ չի ներդրումների համար, այն աղքատ է, շատ դեպքերում ծայրահեղ աղքատ է, եւ Դիարբեքիրի կամ Սուրբ Խաչը դարձնելով տուրիստական կենտրոն նաեւ ինչու՞ մեջ հայերիս համար Սպյուրքահայ շատ Սպյուրքում ապրող շատ մեր հայրենակիցների համար սա ընդամենը նաև շատ լավ ձև է մեր իսկ արժեքները օգտագործել, հա, մեզանից փող վերցնելու համար։ Առիթ ունեցել եմ արևմտյան Հայաստանում լինելու, նույնիսկ մկրտություն եւ խաղաղօրինակի արարողություն կատարելու, այնինչ որ դու տեսնում ես այնտեղ քոն զգացական գոնե մակարդակով քոնն է, բայց մի դրական բան կա, գնացել էինք խմբով, կային նաև դպրոցական երեխաներ, սկզբնական շրջանում երբ որ շարժվում էինք մեքենաներով, ներքին լարվածություն կար, ասենք գիտեք միտեղ որ միքի շատ հայեր են լինում, անպայման մի վիճաբանություն լինում է, 7 օր հետո բոլորը եղբայրներ եւ քույրեր էին, բոլորը կապվել էին միմյանց։ Բացի դրանից, երբ որ վերադարձանք, բոլորը խոստովանում էին, որ տեսնելով արևմտյան Հայաստանը, իրենք հասկացան, թե ինչ է նշանակում իրենց համար հայկական հողը, Հայաստանի նկատի ունեմ, եւ ազատագրված Արցախը։ Ես ենթագիտակցորեն հասկանում եմ, որ իմ համար միգուցե հոգեբանորեն շատ ծանր կլինի այդ հողի վրա լինելը։ Դրա համար նաև շատ դեպքերում խուսափում եմ եւ փորձում եմ իմ համար արդարացումներ գտնեմ, բայց ես ամենայն դեպս չեմ եղել ու հիմա դժվարանում եմ պատկերացնել, որ կարող է երբևիցե գնամ այնտեղ։ Մենք ունենք հաղորդման վերջում 3 ավանդական հարցեր կարճ պատասխանի ակնկալիքով։ Ինչ է ձեզ համար երջանկությունը։ Երջանկությունը դա ներդաշնակությունն է։ Ներդաշնակությունը մաշտու հոգևոր, մաշտու ֆիզիկական եւ մտավոր կյանքում, երբ դու առողջ ես, երբ դու զբաղվում ես քո սիրած գործով եւ երբ դու շրջապատված ես մարդկանցով, ովքեր սիրում են, այսինքն եւ այդ ամանչում ամբողջովին եւ ֆիզիկական եւ մտավոր եւ հոգեկան։ Այսօրվա հայի դիմագծի ամենաբացասական դրսևորումը դա չափազանց շատ սեփական սխալների ընդգծումն եւ հորետեսությունն է։ Ես այնուամենայնիվ կարծում եմ, որ մենք այնուամենայնիվ պետք է մի քիչ լավատես լինենք եւ կարողանենք գնահատենք մերը, մեր պետությունը, մեր հայրենիքը եւ իհարկե սխալները տեսնենք, սխալները գնահատենք եւ փորձենք գնահատենք, բայց դրանց վրա չկենտրոնանանք։ Եվ վերջին հարցը, ինչպես կուզեիք տեսնել Հայաստանի այս առաքելական Սուրբ Եկեղեցին։ Իմ համար հայ առաքելական եկեղեցին շատ կարևոր ինստիտուտ է, շատ կարևոր եւ իրականում, երբ որ ես ավելի երիտասարդ էի եւ 20-ական տարիներում հայ առաքելական եկեղեցին ավելի շատ իմ համար ազգային կառույց էր, ազգային ինստիտուտ էր եւ ես գնահատում էի այն որպես շատ կարևոր գործոն ազգաստեղծման, ազգապահպանման եւ պատմության մեջ հսկայական, անգնահատելի եւ չափազանց մեծ դեր խաղացած դեր, բայց տարիքի հետ, այսինքն երբ որ արդեն ավելի ես մեծանում, երբ որ հասկանում ես, որ գիտակցում ես ընտանեկան կյանքը, ընտանիքը, հասկանում ես, որ հայրենական եկեղեցու լույսը այլ է,
նա հոգևոր կառույց է, որ հոգևոր ավելի շատ հոգևոր կառույց է եւ իր առաքելությունը դա հոգևոր կյանքի ճանապարհ ցույց տալը եւ ողորտելն է։ Այդ առումով ես կարծում եմ, որ մեր հայրենականությունը իհարկե ճանապարհ անելիք ունի, շատ անելիք ունի, մանավանդ որ մեր պայմաններում աղանդների այս չափազանց մեծ հայոց ցեղասպանության ենթարկվեցին նաեւ բազմաթիվ, այսինքն զոհվեցին, նահատակվեցին բազմաթիվ ոգևորականներ Արևմտյան Հայաստանում։ Ճշգրիտ թիվը չգիտեմ, հայտնի է թե ոչ, հազարավոր ես գիտեմ։ Արևելյան Հայաստանում հայ եկեղեցու մեջքը կոտրվեց Ստալինյան բռնությունների ժամանակ, երբ որ հարյուրավոր հոգևորականների քշեցին Սիբիր, որտեղ ոմանք սպանվեցին, ոմանք իրենց մականացուն կնքեցին։ Այսինքն երկու Հայաստաններում, Արևմտյան եւ Արևելյան, պարզապես ջարդ է իրականացվել հոգևորականության դեմ։ Եվ այսօր, որ կամաց եկեղեցին իր մեջքը շտկում է, նկատի ունեմ հոգևորականության առումով, որտեղ եկեղեցին նաև դուք եք, մյուսն է, մեր ժառանգությունն է, մեր մտածողությունն է հոգևոր ազգային եւ այլն։ Եվ յուրաքանչյուր ոտնձգություն, անտեղի թե անտեղի, եթե առողջ չի, եթե ցավսրտությամբ չի ասվում, ինձ թվում է շատ չի տարբերվում թշնամու արարքից։ Ամբողջությամբ ձեր հետ համաձայն եմ, մի բան կուզենայի ավելացնել, որ շատ կարևոր է։ Ես պատմաբան եմ, դրա համար մի ամեն ինչ պատմական պրիզմայով եմ նայում։ Ֆենոմենալ բան տեղի ունեցավ հայ ժողովրդի հետ, երբ որ մենք 14-րդ դարում, հա, եթե Կիլիկիայից սկսենք, կորցրեցինք պետականություն, միջև 20-րդ դարը, միջև 18-19-րդ դարը, մենք 400 տարի, 400, 500, 600 տարի պետականություն չունեցանք եւ ֆանտաստիկ մի երևույթ էր, երբ որ այդ ազգը, հա, ինքը գոյատևեց եւ պահպանվեց եւ իմ խորին համոզմամբ այն պահպանվեց հասարակ գյուղական ծխական քահանայի շնորհիվ։ Այդ ամբողջ ցանցը եկեղեցիների, բանկերի, որ կար հայկական բարձրավանդակում եւ այդ գյուղական քահանան, որը ընդամենը մկրտության, պսակադրության եւ հոգեանգստի առողություններ էր կատարում։ Այդ երեք առողությունները կատարելը եւ այդ ամբողջ այդ ցանցի գործունեությունը թույլ տվեց մեզ ազգը պահել, պահպանել է վերևի 20-րդ դարը։ Իհարկե, վանքերի դերն է շատ մեծ եղել, մանավանդ Տաթևի, մանավանդ Բջնիի, Արևելյան վարդապետների դերն է շատ մեծ եղել, ովքեր հատկապես այդ շրջանի մեր հոգևոր մշակութային քաղաքական մտքի եւ կյանքի վրա մեծ ազդեցություն են թողել։ Պատկերացրեք, եթե չլինեին Արևելյան վարդապետները եւ կաթողիկոսական աթոռը չտեղափոխվեր Էջմիածին դարձյալ 1440, դա պատմական լուրջ քայլեր հաշվարկված։ Ահա, մենք իհարկե խոսակցունելի թեմայից թեմա է բացում եւ ասած որ ասեմ, որ նույն Օսմանյան կայսրությունում նաեւ մի թեմա կա շատ կարեւոր, արևմտահայերի համանդրությունը, չէ՞, որ ստեղծվեց եւ արևմտահայերի համանդրությունը, որ ստեղծվեց, մենք շատ ենք գովաբանում համանդրությունը, բայց համանդրությունը իր մեջ ուներ պարունակում էր նաեւ շատ մեծ վտանգ։ Համանդրությունը արտոնվեց սուլտանի կողմից եւ նույնիսկ աջակցություն գտա, որովհետեւ հիմնարար մի հատ նպատակ կար՝ Էջմիածնից գերակայությունը, ամբողջ հայության միավորման գերակայությունը տեղափոխել Կպոլիս։ Այս դեպքում իհարկե դա կլներ աշխարհի կամ քաղաքացիական ազգի ոնց որ միավորման կետ, բայց դա դա կիսեր ազգ երկու մասի եւ ցածրտի ինչ որ չափով հաջողվեց։ Մեր եկեղեցու հզորության, մեր եկեղեցու հզորության դերակատարության մասին մեր թշնամիները մեզնի շատ ավելի լավ են հասկացել։ Լավին համար։ Շնորհակալություն մեր հրավերը ընդունելու եւ մեզ հյուրընկալվելու համար։ Շնորհակալություն։ Շուգակատ հերուստանգերության եթերում օր 6-րդն էր եւ մեր զրուցակիցն էր հայոց ցեղասպանության թանգարան ինստիտուտի փոխտնօրեն Սուրեն Մանուկյանը։ Մնացեք խաղաղության մեջ։